նաև մեր գործընկերներին առաջարկները հաշվի առնելով, առաջարկեցինք, որպեսզի բացի այս այսպես ասած համամասնության սկզբունքը կիրառելը, նաև բոլոր պատվիրակություններում ունենանք ընդդիմությունից ներկայացվածություն։ Սա մենք առաջարկեցինք ընդդիմությանը Բարգավաճ Հայաստանին և Լուսավոր Հայաստանին, և առաջարկեցինք, որ եթե ընդդիմությունը գա կոնսենսուսի այս հարցի հետ կապված, իմ քայլը խմբակցությունը պատրաստ է լինել զիջման և այո, իր, այսպես ասած, իր քվոտայի հաշվին տրամադրել այդ տեղերը նաև Բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան, որից հետո մենք ունեցանք, այսպես ասած, խորհրդատության 5 րոպե, յուրաքանչյուր խմբակցություն, և արդյունքում ընդդիմությունը չեկավ ընդհանուր հայտարարի, մասնավորապես Լուսավոր Հայաստանը դեմ էր այդ մոտեցմանը, ինչի արդյունքում մենք կիրառեցինք համամասնության սկզբունքը, ինչպես և նախկինում արդեն ասել էին։ Եվ ցավոք, իհարկե, մենք կուզեինք, մեզ համար կարևոր կլիներ, որպեսզի ընդդիմությունը նույնպես բոլոր պատվիրակությունները ներկայացված լիներ, բայց ընդդիմությունը այդ առումով կոնսենսուսի չեկավ։ Եվ դրանով էր պայմանավորված ձեր ասած այդ Պարտոյն հիմա ՆԱՏՕ-ում և Սևծովյանում ընդդիմադիր ներկայացուցիչ չլինելու, դա նորմալ է։ Մենք նաև այլ տարբերակներ առաջարկեցինք։ Մի դեպքում Սևծովյանի պարագայում Բարգավաճ Հայաստանն էր ներկայացված, ՆԱՏՕ-ի պարագայում Լուսավոր Հայաստանը։ Մենք ընդդիմությանը նաև առաջարկեցինք կիրառել ռոտացիոն սկզբունքը, ինչը նույնպես մերժվեց։ Երեք, ինչպես տեղյակեք, ԱԺԽ-ի նիստում քննարկվեց միջխորհրդարանական պատվիրակությունների քվոտավորման հարցը, և այսօր արդեն վերջնական պատվիրակությունների ցանկը հաստատվեց։ Ներկայացվում էր, որ 3 մեծ աղմուկ է եղել խորհրդի նիստում, ինչ-որ անհամաձայնություններ են եղել խմբակցությունը, դիմադիր խմբակցությունների միջև, մասնավորապես Լուսավոր Հայաստանը և Բարգավաճը համապատասխանաբար չեն եղել Սևծովյան և ՆԱՏՕ-ի հանձնաժողովներում։ Եվ որպես հիմնավորում, հա, իմ աղբյուրները փոխանցում են, որ իմ քայլի անդամներն ասել են, որ մենք շատ ենք, մեծամասնություն ենք, ժողովրդը մեզ վստահության քվե է տվել, և մենք պետք է լինենք հանձնաժողովներում։ Ձեզ հիմա հանգամանալու կներկայացնեմ, թե ինչ է տեղի ունեցել և ինչպեսի որոշման ենք հանգել։ Քանի որ, այսպես ասած, պատվիրակություններում ներգրավվածությունը հասկանալու համար որոշել էինք համամասնության ձևաչափը կիրառել, և այդ համամասնության համաձայն, բնականաբար իմ քայլը խմբակցությունը պատվիրակություններում մեծամասնություն է կազմում, և այդպեսի որոշում ենք կայացել, որ պետք է մեծամասնություն կազմի, ու դա ներկայացրել ենք, որովհետև ամեն դեպքում, այո, առանձին դեպքերում մենք իհարկե փոխզիջման տարբերակին գնում ենք և գնացել ենք, ինչպես դա եղել է ԵԽԽՎ-ի պարագայում, ինչպես եղել է առանձին պատվիրակությունների պարագայում, բայց մեզ համար, եթե մենք մի դեպքում, օրինակ, ազգային ժողովի փոխոսնակի պարագայում որդեգրում ենք սկզբունք, ապա նույն կերպ, որպեսզի հետագայում խնդիրներ չառաջանան, նույնպես պետք է որդեգրենք սկզբունք և դրանով առաջնորդենք։ Ցանկանում ենք և պնդում ենք, որպեսզի լինի համամասնության սկզբունքը, հաշվի առնելով այն, որ ինչպես երկրի ներքին քաղաքական կյանքում, այնպես էլ արտաքին քաղաքականություն մենք ունենք մեր պատասխանատվության չափը, և չենք հրաժարվում դրանից, միևնույն ժամանակ, այո, պատրաստ ենք նաև ճկուն մոտեցում ցուցաբերել առանձին հարցերում, և մեր առաջարկները ներկայացրեցինք, թե ռոտացիոն սկզբունքի հետ կապված, թե բոլոր պատվիրակություններում ներկայացվածություն ունենալու հետ կապված, բայց պայմանը իհարկե այն էր, որ ընդդիմությունը ունենա կոնսենսուս, ինչը չեղավ։